Ուշադրություն, մեր նարկում է նոր խոհարարական հաղորդաշար, Անուշ Լինի։ Անդրանիկ թողարկման հյուրն է միջազգային տարբեր մրցույթներում առաջին պատվավոր հորիզոնականներով զբաղեցած շեֆ խոհարար Սպարտակ Նազարյանը։ Բարև ձեզ, Սպարտակ, շնորհակալ ենք մեր հրավերը չմերժելու և մեր Անդրանիկ թողարկման մասնակիցը լինելու։ Սպարտակ, ես տեսնում եմ, որ արդեն մենք այսօր պատրաստ ենք սկսելու մեր առաջին հաղորդումը, ինչպես տեսնում ենք, սեղանին դրված է ձուկ և ըստ էության վերջում ճաշակելու ենք ձուկը։ Անպայման։ Խնդրում եմ ներկայացնեք, ինչ ճաշատեսակ ենք պատրաստելու և արդեն բաղադրատոմսը մեր էկրանին կերևա քիչ անց, խնդրում եմ ներկայացնեք և ասեք, ինչ ճաշատեսակ է, որտեղից է գալիս, արմատները որտեղից են գալիս և… Սիրով։ Ուրեմն, նախ շնորհակալ եմ հրավերի համար, շնորհակալ եմ, որ վստահել եք այս պատասխանատու գործը։ Երկու տեսակի կերակրատեսակ պիտի պատրաստենք, մեկը տաք պիտի լինի, մեկը աղցանի ձևով, այո, սիգաձուկ ենք օգտագործելու, այնպես է, որ ընտրությունը տարբեր է, հնարավոր է կարմրախայտ, իշխան, կամ այլ ձկներ, տարբեր ձկնատեսակներով կարող ենք պատրաստել, այսօր պատրաստում ենք սիգաձուկով, որովհետև և հարմար է, գին է, և հասանելի է մեր բնակչությանը, և ինչ որ պիտի պատրաստենք, պիտի անենք այնպես, որպեսզի բոլորը իրենց տանը կարողանան պատրաստել, հասանելի լինի, ավելի հասարակ լինի, բայց տեսքով համեղ և ախորժելի լինի։ Այսօր պատրաստելու ենք սիգայի ֆիլե, ավոկադոյի և պիստակի սոուսով, նաև պիտի բանջարեղեն պատրաստենք բրինձով, բղորով, սպանախով, մի խոսքով շատ հետաքրքիր… Սկսում ենք ձուկից։ Այո, շատ հետաքրքիր պրոցես է մեզ սպասվում, վերցնում ենք ձուկը, նախ և առաջ պիտի ձուկը ֆիլեն հանենք, ստանանք ֆիլե, որը շատ կարևոր է, նշեմ, որ ձկան փորը բացված չի։ Շատ կարևոր և պատասխանատու գործ է սա։ Ես ձեզ կաղեմ ինչ-որ բանով ոգնեմ։ Ես պիտի խնդրեմ, որպիսի պիստակները դումաքսես, Սիլոնա ջան։ Այո, զուգահեռ։ Այո, և բրինձի և բլղուրի կեսը պիտի դնենք, որպիսի եֆի։ Շատ լավ։ Ամբողջությամբ մաքրում ենք պիստակները։ Այո, ամբողջությամբ մաքրում ենք, պիտի կտրատենք։ Արդեն ստանում ենք ձկան ֆիլեն։ Այսպես։ Իսկ որտեղից ես այս բաղադրատոմսը, պիտի նշեմ, որ բոլոր կերակրատեսակները, որ պատրաստում եմ և մենք պիտի պատրաստենք իրար հետ, բոլորը հեղինակային կերակրատեսակներ են և չունեն ոչ մի, կունենան նմանություն կամ ինչ-որ մեկ այլ բան, բայց բոլորը հեղինակային են, այսինքն բոլորը իմ մտահաղացումն է և իմ Եվրոպայի տարբեր երկրների, Ռուսաստանի աշխատած այդ փորձն է, որը որ… Փորձի արդյունքն է։ Այո։ Սպարտակ, իսկ հաշվի առնելով, որ պահքի ժամանակաշրջանում ենք այս պահին, արդյոք սա կարող են նաև ուտել պահքը։ Գիտեք, ճիշտ ասած… Հաշվի առնելով, որ բանջարեղեն… Այո, աղցանը, որ պիտի պատրաստենք նորից, պիտի ձկով և բանջարեղենով պատրաստենք, այսինքն ինչն այստեղ խնդիրը։ Ես գտնում եմ, որ ձուկը կարող են ուտել պահքի ժամանակ, բայց երեկ կարդացի, որ արգելվում է, թե չի կարելի այդպիսի բաներ։ Համենայն դեպս ինչն է կարևոր, որ պատրաստենք սիրով, հաճույքով և շատ համեղ, ամենակարևոր բաները։ Հիմա նայեք, մենք ստացանք էստեղ ձկան ֆիլեները, բայց ձկան գլուխը, պոչը և ողնաշարը պիտի մաքրենք, եփենք և դրանից ստացած արգանակը պիտի օգտագործենք սոուսի մեջ։ Սոուսի համար, այո։ Պիստակով սոուսի համար։
Pistakov sousi hamar, vori mech klini avokado, limoni hyut, mi pokher kirkum. Իսկ որքան ժամանակ է պահանջվում Սպարտակ, որպիսի այս ճաշատեսակը արդեն պատրաստ լինի։ Մեր խորարարների համար մի քիչ ավելի շուտ, ավելի արագ է պատրաստվում, բայց բնակչության համար հնարավոր է մի քիչ դժվարություն ստեղծի, բայց ինձ թվում է գլուխ կհանեն, այսպես ասած։ Մոտ 40 րոպե։ Մաքսիմում 40 րոպե, այո։ Հիմա մենք մարացնում ենք Pistaka, որպիսի համեմենք ձուկը, pistakov, աղով. Ահա. Կապես տեսնացանք այն ինչ որ ուզում ենք. Ինձ պիտի նշեմ, անցյալ տարի Մոսկվայում ես գրավեցի առաջի տեղը խորաների Պոստնայա կուխնյա ինչ կերակրատեսակով? Պահքի կերակրատեսակներն էր. Так, այստեղ հիմա նայեք, մենք շատ կարևոր է, որպեսզի հասկանանք, ինչ ենք անում։ Անում ենք մի փոքր ֆիլեից կտոր, հա։ Մի քիչ տալիս ենք իրեն սրություն, հա։ Այ այսպես։ Սա չենք թափում, այս բոլորը պիտի օգտագործենք մեր աղցանի մեջ։ Աղցանել ենք պատրաստելու, նաև նորից ձկով, հա։ Հիմա մարինացնում ենք։ Այսինքն այս կերակրատեսակին համելու ենք նաև սեղան, համելու ենք նաև աղցանով։ Այո։ Ձկնային աղցանով։ Ձկնային աղցանով, նայեք, այսինքն մենք քիչ բաղադրիչներով փորձում ենք ստանալ շատ բաներ, այսինքն գեղեցիկ ուտեստ։ Էկոնոմիա ենք անում, ասենց ասած, հա, մթերքները, որպիսի ավելի ռացիոնալ լինի։ Ես ինչ-որ կարող եմ օգնել Սպարտակ սուկահեր, խնդրի բրինձի կեսը եւ բլղուրի կեսը, որպիսի դու լցնես այստեղ, կավելացնենք ջուրը, գտալ այդտեղ ունենք դրված, այսա, այժմ ինչ պիտի անենք, պիտի խաշենք, կեսը, երեկ գտալ, նորմալ է, երեկ գտալը հերիք է, ահա, և բլղուրը երեկ գտալ, պիտի ստանանք խավարտը, խճողակը, նշենք, որ բլղուրը աղացած բլղուրի մասին է խոսքը, որպիսի մեր հետևորդները, այստեղ մի կարևոր հանգամանք կա, ձկան ֆիլեին շատ քիչ պիտի անենք աղը, ինչի համար, որովհետև նախ որպիսի բոլոր համային սա խառնում ենք և դնում ենք ջեռոցում, դա խառնում ենք եւ դնում ենք գազի վրա, որպեսզի ինքը եփի։ Աղացած բղլուրը խառնում ենք միասին, մի փոքր ջրով ենք համեմում եւ դնում գազօջախի վրա։ Ինչքան ժամանակում պետք է եփվի։ Մոտավորապես եփը կտևի 15 րոպե։ Այդ ընթացքում մենք կպատրաստենք մնացած ատրիբուտները, այո։ Շատ լավ։ Այստեղ արդեն մեր ձկները պատրաստ են եւ մի փոքր ավելացնում ենք բուսայուղ, շատ քիչ, ահա, եւ կարող ենք մի փոքր ավելացնել թարխուն, այո, նշեմ, որ ձուկը պիտի տապակենք, ձկան հետ պիտի որպես խավար, արդեն կարող ենք գազօջախը միացնել տապակելու համար, այո, չէ, մի քիչ շուտ է, այժմ կարող ենք միացնել կարտոֆիլի համար, կարտոֆիլը մեզ մոտ, կարտոֆիլը կեղևազրկենք, հետագայում նոր, այո, կարող ենք կեղևազրկել եւ արդեն պատրաստել խավարտ կարտոֆիլից, նաեւ ինքը պիտի բարձիկի դեր հանդիսանա, ֆիլեն պետքա ինքը լինի բարձիկների վրա, այսինքն բացի նրանից, որ պիտի համեղ լինի, նաեւ տեսքով պիտի լինի մեր կերակուրը, ամենակարևորն է, այո, պիտի կտրատենք սոխը, բիբարը, կարող է նաև կանել սոխ լինել, թե պարտադիր, նայեք, ինձ համար, Իլոնա ջան, խորհրդարության մեջ չկան սահմանափակումներ, հա, այսինքն երբեք ես չեմ գտնում, որ սա պիտի արվի այսպես եւ վերջ, եթե այդ պահին ձեռքի տակ չունես տվյալ օրինակի համար նույնիսկ սոխը կամ բիբարը չունես երկու գույնի, դա ոչ մի բանի չի խանգարի, հա, սա կտրատում ենք խավարտի համար, ըհը,
Ա, նաև պիտի խնդրեմ, որպեսի ամանով նաև տապակի մեջ մի փոքր ջուր լցնենք, փոքր տապակի մեջ, որպեսի սպանախը բլանշիրող կանենք. Ես կխնդրեմ, որպեսի նաև, որպես օգնություն, Իլոնա ջան, կտրատես կարտոֆիլը, ինքը պետք է լինի խորանարդիկներով, այ այսպես, կտրելու ենք մեջտեղից. Եվ փոքրիկ խորանարդիկներ. Եվ փոքրիկ ոչ շատ փոքր խորանարդիկներ, որպեսի ձուկը ընտրեմ, սրանք չենք թափում, ընդհանրապես խոհանոցում ոչինչ չենք թափում, հա, 6 խորանարդիկը մի ձկան համար և 6-ը մի ձկան համար, կխնդրեմ կտրելտես, այժմ պիտի… Սրանք խորանարդիկները… Ահա, հաջորդը մենք կարծես թե կաղամբ ևս, այ օտակի օգտագործենք։ Կաղամբը պիտի անենք աղցանի համար, չինական կաղամբ ունենք, որը որ աղցանի համար պիտի օգտագործենք։ Հիմա մենք պիտի բլանշիրով կանենք մեր սպանախի թերթիկները, շատ կարևոր է, որ ինքը երկար չէ ֆի ջրի մեջ, այսինքն եռացող ջրի մեջ մի հատ պիտի գցենք և հանենք։ Այսպես ասած վախեցնենք։ Այո, վախեցնենք, նու ռուսերեն բլանշիրով կային ասում, որ… Շատ լավ։ Սպարտակը միջազգային տարբեր փառատոնների մասնակից է, ի դեպ մեր այսօրվա շեֆ փոխարարը ընդամենը օրեր անց ներկայացնելու է Հայաստանի Հանրապետությունը միջազգային ռեստորանային սպորտի ֆեդերացիայի մրցույթում, ներկայացնելու է Հայաստանի և մենք վստահ ենք, որ կներկայացնի պատվով և արդեն այնտեղից վերադառնալուց հաղթանակած հարգելի Սպարտակ, կներկայացնենք մենք մեր տաղավարում, արդեն կպատրաստենք այն ուտեստը, որով որ դուք հաղթանակ կբերեք Հայաստանի։ Անպայման։ Մի փոքր պատմեք, որտեղից եկավ այդ առաջարկը, որտեղից ստացաք այդ առաջարկը մրցույթին մասնակցելու և ինչ սպասումներով եք մեկնում։ Առաջարկը ստացել եմ Հայկական Սպորտի Հայաստանում, Խորհրդական Սպորտի Ֆեդերացիայի նախագահ Հայկ Բաբուխանյանի կողմից, նաև Ռուսաստանից Ալեքս Ռաբինովիչի կողմից, և ցանկությունս մեծ է եղել մասնակցելու, քանի որ ինքը միջազգային կարգի մրցում է և կան շատ երկրներ, որոնք գտնում են, որ ես ավելի լավ պիտի պատրաստեմ, քան իրենք, և պիտի անպայման ունե առաջի տեղը։ Իսկ հայտնի է, թե ովքեր են, որ երկրներից են մասնակցելու։ Շատ շատ կան երկրներ, այո, մինչև Աֆրիկա և հեռավոր տարբեր երկրներ, շատ են երկրները, ուղղակի այս պահին չեմ կարող ֆիքսել, մեկին կհիշեմ, մյուսին կմոռանամ, հետո կնեղանամ ինձանից։ Իսկ մեր ճշնամական երկրներից Ադրբեջան, Թուրքիա մասնակցում են և առհասարակ նման միջազգային մրցույթների, փառատոների դուք մասնակցել եք և թերևս ինչպես եք կարողանում հարաբերվել մրցույթների ժամանակ նման… Ճիշտն ասած, եթե… Արդյոք քաղաքականությունը մտնում է նաև այդ ասպարեզ։ Նայեք, ես ինչքան որ մասնակցել եմ, չեմ նկատել, որովհետև դրսում մանավանդ Ռուսաստանում մեկը մյուսի հետ շատ ջերմ, բարեդրացիական լավ մտնոլորտում են, բայց խոհանոցի թեժ պայքարի մեջ, այո, բնականաբար մեկը մեկին կարող է լինել նաև… Ընկծված է էլ առավել։ Այո, բայց դա էլ կապ չունի, որովհետև… Եթե խոհարարը լավն է, եթե խոհարարը լավ է պատրաստում, ուրեմն ոչ մի խնդիր, ինքը չունի իր առջև դրված, մի փոքր ձեթ ենք ավելացնում, հա, մի քիչ տապակելուց հետո արդեն ավելացնենք բլղուրը, բրինձը, կստանանք մեր միջուկը, հա, ինչը որ մենք պիտի ստանանք։ Հիմա կարտոֆիլն ենք պատրաստում այստեղ, կարտոֆիլին մի փոքր կարող ենք քրքում ավելացնել, մի աննշան, զուտ գույնային գամա ստեղծելու համար։ Եվ ի դեպ ասեմ, քրքումը շատ օգտակար է։ Քրքումը պարտադիր է, թե էլի ըստ ճաշակի։ Չէ, ըստ ճաշակի է, բայց ինքը շատ օգտակար է օրգանիզմին, դրա համար խորտ կտամ օգտագործել տարբեր կերակրատեսակների մեջ, նաև ձկան, ինչպես նաև այլ բաների կերակրատեսակների մեջ։ Նայեք, մեզ մոտ ունենք արդեն սպանախը լանշարած, ինքը նայեք ինչքան գույնը կանաչ գույն է, բաց գույն է, հա, այնպես ենք անում, որպեսի ինքը գույնը չփոխի շատ։ Էկրաններին երևա մեր բաղադրատոմսը, որպեսի մեր հետևորդները հասցնեն նաև իրենք
Այո։ Պատրաստել, բայց խնդրում եմ մի հեռացեք էկրանից, որովհետև դեռ պատրաստելու ենք շատ համեղ աղցան։ Համենայն դեպս Սպարտակը խոստումնալից ներկայացրեց։ Այո։ Պիտի խնդրեմ, որ ավոկադոն էլ կեղևազրկեմ, այո։ Կարող եք կեղևազրկել, կարող ենք երկու կես անել, միանգամից գդալով հանել միջուկը։ Երկու տարբերակն էլ հնարավոր է։ Շատ չեն կեփելու, ստանալու ենք մի քիչ նմանություն ունեցող տոլմա, բայց ոչ խաղողի թփով եւ ոչ տոլմայի տեսքով, հա։ Սպարտակ նաեւ օգտվելով առիթից ուզում եմ խոսենք նաեւ թե դուք որտեղ եք գործունեություն ծավալում, ինչ գործունեություն եք ծավալում Հայաստանի Հանրապետությունում։ Ես ճիշտ ասած աշխատելով երկար տարիներ, ունենալով երկար տարիների փորձ, որոշեցի, որ բացեմ սեփական բիզնեսը Նազարյանս Delivery, ունեն մենք առաքումներ, պատրաստում ենք տարբեր տեսակի կերակրատեսակներ։ Ըստ պատվերի, այո։ Ըստ պատվերի եւ հեղինակային եւ ոչ հեղինակային, այսինքն այն ինչ որ մեր ժողովրդի քիմքին հաճելի է, բոլոր պատվերները մենք սիրով պատրաստում ենք եւ նաեւ ունենք առաքում առայժմ Շենգավիթ եւ Հարավարևմտյան թաղամասերում։ Ինչ խոսում է որ այն մասին, որ առաջիկայում փաստորեն ընդլայնվելու եք։ Միանշանակ ցանկությունը կա, բայց ինչպես ասում են, առաջ աստված գործենք, որպեսզի ցույց տանք, ինչ կարող ենք մենք անել, ինչքան կարող ենք անել, որպեսզի մեր բոլոր հաճախորդները գոհ լինեն մեզանից, դա ամենակարևորն է։ Так, հիմա պիտի խնդրեմ։ Սպարտակի խոհարարվում են, թե դառնում են։ Այս բժշկության մեջ կատարածված տեսակետ, որ առհասարակ բժիշկ ծնվում են, ոչ թե դառնում են։ Ես կասեի, խոհարարության մեջ էլ կա այդպիսի բան, խոհարար պիտի ծնվեն, շատ։ Իսկ ունեք ձեզ համար, այսպես ասած, օրինակներ, որոնք ձեզ համար օրինակ են եւ գիտեք, ցանկանում եք հենց այդ, ասեմ, այդ օրինակն է ձեզ ոգեշնչել, որպեսզի այս ասպարեզում գործունեություն ծավալեք։ Ասեմ, նայեք, ես փոքրուց սիրել եմ խոհարարությունը, չնայած որ խոհանոցից միշտ հանում էին ինձ, ասում էին, դեր փոքր ես, թույլ ես, չես կարող, հա, բայց միշտ ձգտում ունեցել եմ խոհանոց գնալու, խոհանոցի մեջ մխրճվելու, հասկանալու, ինչ պիտի պատրաստեմ, ինչպես պիտի պատրաստեմ, հա, եւ սերը եղել է դեր փոքրուց։ Այսօր մենք ունենք խոհարարական ստուդիա, նաեւ ուսանում ենք, հա, ունենք սաներ, ում որ ուսանում ենք, եւ այստեղ հարցը գումարը չի, որ մենք պիտի ստանանք այդ ուսման դիմաց, այլ արդյունք, այսինքն եթե երեխան գալիս է, ու մենք հասկանում ենք, որ ինքը չի կարող դառնա խոհարար, մենք իրան երբեք չենք ստիպի, որ ինքը մտնի դրա մեջ։ Մեծ սեր։ Իսկ ի՞նչ տենդենց է նկատվում, շատ են։ Շատ են խոհարարները, այո, խոհարարները, խոհարարի պահանջարկը շատ է, այո։ Լավ խոհարարը այսօր լավ գումար է ստանում, լավ տեղ ունի, լավ աշխատանք ունի, հա, մնում է համակերպվել 12 ժամ եւ ավել գրաֆիկի հետ աշխատելու, հա, այո, որովհետեւ շատ է լինում, որ ասում են խոհարարը աշխատում է 8 ժամ, բայց 8 ժամ չի տևում, միշտ ավելի երկար է տևում այդ ամեն ինչը, էլի։ Սպարտակ հիմա ինչ ենք մենք անում։ Հիմա խճուղակը արդեն պատրաստ է, պիտի լցնենք տերևների մեջ եւ պիտի փաթաթենք։ Շատ լավ։ Այսպես։ Թևիկները արդեն պատրաստ են, հիմա պատրաստելու ենք խճուղակը պատրաստ է, հա, պիտի փաթաթենք սպանախի թերթիկների մեջ։ Ինչի մասին որ խոսում ենք, տոլմանման զանգված ստանալու համար։ Այո։ Եվ այստեղ շատ կարևոր է, որ ամեն ինչը քանակի մեջ չի, որակի մեջ պիտի, որակի վրա պիտի աշխատենք, որպեսզի լինի համեղ, ախորժելի եւ միշտ որ դու ուզենաս ուտես իրեն։ Շատ լավ։ Այստեղ ձկան գլուխն ու փոչը մենք խաշում ենք, որպեսզի արգանակը ստանանք։ Կարտոֆիլները գրեթե պատրաստ են, հա։ Եվ խճողակը հիմա կարող ենք լցնել։ Ես մեկ հատը քեզ ցույց կտամ։ Շատ լավ։ Եվ գիտեմ, որ դու շատ ընդունակ ես։ Ահա, խնդրեմ։ Էսպես։ Էսպես, փոքրիկ կլոր գունդեր պիտի լինի։ Եվ իրեն փաթաթում ենք արդեն։ Այսպես մեկ տերևը չերիկելու դեպքում անում եք երկու տերևի մեջ, այո։
Aha. Hai այսպեսին. Եվ դնում ենք այստեղ, մենք իրան պիտի տապակենք դեռ. Շարունակում ենք ստանալ Սպարտակի հրահանգները. Հիմա մանրացնում ենք. Կանաչին մանրացնում ենք, կարտոֆիլի համար է սա. Սպարտակ, իսկ ինչ գինիով կարելի է այս ուտեստը? Սպիտակ, կարմիր, քաղցր, չոր, կիսաչոր? Սպիտակին եմ գովում, սպիտակ գինի, սպիտակ անապակ, ինչի չէ. Հիմա այստեղ հարգելի հետևորդներ, մենք կտրատեցինք կարտոֆիլը խորանարդիկներով, այնուհետև եփեցինք, համեմեցինք կանաչի, սամիթ եւ թարխուն, սամիթ թարխուն, այո։ Հիմա պատրաստում ենք տապակել, պատապակել նաեւ։ Այսինքն սա մեզ մոտ, Իլոնա ջան, ինքը խավարտն է, երկու եղանակով։ Սա լինելու է ձկան կողքերը, սա լինելու է ձկան բարձիկները։ Միջազգային ասպարեզներում հայկական ո՞ր կերակրատեսակին են առավել շատ ուշադրություն դարձնում, ո՞ր կերակրատեսակն է զարդարում այսպես օտարերկրյա մեր օտարերկրացիների սեղանը, հայկական ո՞ր կերակրատեսակը։ Այո, ունենք շատ կերակրատեսակներ, որոնք մինչև այսօր նույնիսկ մեր հայ հանդիսատեսը չի պատկերացնում, որ մենք ունենք այդպիսի համեղ կերակուրներ, հա, այսինքն տեղեկացված չեն, հա, բայց արդեն շնորհիվ Սետրակ Մամուլյանի, շնորհիվ մեր լավ խոհարարների մնացած, մենք կամաց-կամաց սկսում ենք լուսաբանել, այո, ներկայացնել բոլոր այն ուտելիքները, որոնք մենք ունենք, որոնք մենք պատրաստում ենք, մերն են, ազգային են։ Այժմ սոուսի համար մեզ հարկավոր է մի փոքր գլուխ զող։ Հարգելի հետևորդներ, հիշեցնենք, որ մենք արդեն հասնում ենք կուլմինացիային, այնպես որ էկրանից հեռու մի գնացեք, որպեսզի տեսնեք, թե Սպարտակը այսքանից տանջելուց հետո ինչ է մատուցելու։ Այո։ Սպարտակ, այս մի կտորը հերիքա։ Բավարար է, հա, շատ թթվություն մեզ պետք չի։ Ահա։ Այժմ տապակում ենք մի փոքր սող, ավելացրեցինք պիստակը, ավոկադոն, մի փոքր ավելացնում ենք։ Սա արդեն սոուսի համար է, չէ՞, պատրաստում։ Այո։ Եվ ձկանարգանակը, կիտրոնը պիտի ավելացնենք, կիտրոնի հյութը ավելի շուտ։ Այդ քանը բավարար է։ Հա, լուզի բավարար է սա, շատ պետք չի մեզ։ Դեր մի փոքր արգանակ։ Հարգելի հետևորդներ, հիշեցնենք, որ Սպարտակը այս պահին բացել է Նազարյան Դելիվերի խոհարարական ստուդիան, որտեղից կարող եք նշված հեռախոսահամարով, կարծես թե ստուդիան գտնվում է Շիրակի 62 հարսեյում։ Շիրակի 62 հարսեյում, եւ բացի նրանից, որ պատրաստում են կերակուրներ, նաեւ սովորեցնում ենք խոհարարական արվեստ են սովորեցնում Սպարտակը։ Եվ նաև հիշեցնենք, որ Սպարտակը օրեր անց ներկայացնելու է Հայաստանի Հանրապետությունը Ռուսաստանում, Լենինգրադում մասնավորապես միջազգային փառատոնում։ Ահա, մեր սոուսը գրեթե պատրաստ է։ Մի փոքր էլ արգանակ ավելացնենք, դեպ շատ համեղ սոուս է ստացվել։ Հետևորդներ, եկեք խնդրում եմ հարգելի Սպարտակ սոուսի բաղադրիչները մեկ անգամ ևս մեր հետևորդների համար նշենք։ Այո։ Սոուսի բաղադրիչների մեջ մտնում է լիմոնի հյութ, կիտրոնի հյութ։ Նայեք, սկսենք սկզբից, սող եւ բուսայուղ, սող եւ բուսայուղ, այնուհետեւ ավելացրեցինք ավոկադոն եւ պիստակը, որը որ մենք նախապես կտրատել էինք շատ մանր։ Այնուհետև ավելացրեցինք լիմոնի հյութը, կիտրոնի հյութը եւ ավելացրեցինք ձկան արգանակը, որը որ ստացել ենք ձկան թափոններից, հա, գլխից, պոչից։ Հարգելի հետևորդներ, մենք ընդմիջենք գովազդով, որից հետո կվերադառնանք։
Եվ մեր կաղամբիկները, այսպես ասաց, գեղեցիկ տեղավորում ենք. Այստեղ. Հարգելի հետևորդներ, մեր կերակրատեսակը կարծես արդեն պատրաստ է, հիմա գրեթե պատրաստ է, այո, այս պահին ձևավորում է մեր շեֆ խոհարարը, իսկ մենք հիշեցնենք նաև հեռուստաէկրաններին, հիմա կրկինքը հայտնվի մեր բաղադրատոմսը, իսկ բաղադրատոմսներ մեր կերակրատեսակի անունը ձկանֆիլե է, համեմված պիստակի սոուսով։ Սոուսի բաղադրատոմսի մեջ մտնում էր, խնդրում եմ… Պիստակ, ավոկադո, սող, մի փոքր կրկում, բուսայուղ և այդ կանով։ Եվ ահա, հարգելի հետևորդներ, մեր կերակրատեսակը պատրաստ է։ Պատրաստված է սիրով, շատ համեղ է, կարող եք դուք էլ փորձել։ Հիմա հաղորդումից հետո մենք բոլորս կփորձենք։ Խորդ կտամ, բոլորին պատրաստ են, որովհետև եւ օգտակար է, եւ արագ է, եւ մաչելի է, ամենակարևորը մաչելի է։ Կարող եք պատրաստել նաեւ կերակուրը կարմարխայտի ֆիլեյով, կարող եք պատրաստել սիգայի ֆիլեյով, կարող եք պատրաստել տարբեր ձկների ֆիլեներով, հնարավոր է պատրաստել նշված կերակուրը։ Ուղղակի մենք պատրաստել ենք սիգայով, որպեսզի ավելի մաչելի լինի և կարողանանք ցույց տալ այն, ինչը որ պետք է մեր հաճախորդներին։ Այսքանը, բարյախոժակ բոլորիս, մեր տակ կերակրատեսակը պատրաստ է և այսքանը, Իլոնա ջան։ Շատ լավ։